Փաշինյանը գրեթե ամեն օր Facebook-ով ձեռքով սրտիկ է ցույց տալիս։ Դուք դա ձեզ վերագրում եք եւ որքանով է լուրջ երկրի ղեկավարի նման բաներ։ Կներես, ես չեմ էլ նայում այտենց բաները, անմիջապես թերթում եմ, որովհետև իր սրտիկը թող իրան պահի։ Փաշինյանն որ սկզբից դուխով էր ասում, այդ սրտիկը, արդեն դրանք զրոյացել են իմ համար, այդ սրտիկն էլ, բա արդեն երեխեքին որ սիրում ենք, թոռներին այտենց բաներ ենք անում, հիմա ոնց էդի որ ուզում եմ անեմ, արդեն դրա դեմքն ա գալի աչքերիս առաջ, հոգ ներվայնությունը չգիտեմ ինչ անում, էլ դրան ինչ է, սաղ զրոյա դառեց, սրտիկն էլ, քեզ էլ էդի ինա դու Փաշինյանը, իրան ռեկլամ անում ամենտեղ, ժողովուրդը որ իրա մասին խոսա ամեն օր, ու ես տեսել եմ երեկվա հանդիպումը նայեցի, որ բանում ունեցավ, Կարեն Դեմիրճյանի անվան համալիրում, ու նայում եմ էլի այդ ժողովուրդը, որ էդում ա իրա վարչաբենդի համերգ ա, ես համերգ չի ասի, երեխեք, էդի համերգ չէր, էդի ոնց որ էդաս գազանանոցը չէ, գազանանոց էդում ես ուրախանում ես, էդի ոնց որ էդաս ամոթել ա ամենայն հարգանքներով այդ հոգեկան հիվանդների, ոնց որ էդաս այդտեղ կայնես ու ծիծաղաս վրեքները։ Ճիշտն ասեմ, էդի ես այդ սրտիկներին չեմ էլ նայում, նու, ինձ թվում ա դա լուրջ չի, թե հիմա իրա մոտ ոնց ա էդի առաջացել այդ սրտիկը։ Ես էդի չեմ կարող ասեմ, թե պրոստը ժողովրդին ուզում ա ուրախացնի դրանով, թե ինչ, չեմ կարող ասել։ Вообще իմ դուր չի գալի տվյալ արարքը։ Դա ես իմ իբրև ցույց է տալի, որ ժողովուրդ ջան, ես ձեզ հետ եմ, սրտիկ եմ անում, բայց ժողովրդի համարյա 90%-ին դուր չի գալի։ Վարչապետին հարիր կլիներ այն ժամանակ, երբ իր հարցերը սաղ լուծած լիներ, հանգիստ կյանքով ժողովուրդ ապրեր։ Իմ դուրն էլ չի գալի։